Եւ մենք պէտք է ամէն ինչ անենք, որ նորից մեր ժողովուրդը սկսի հպարտանալ իր անցեալով, իր ներկայով եւ մեծ յոյս ունենալ իր ապագայի նկատմամբ։ Մենք պէտք է նաեւ հպարտանանք, որ վերջապէս այս ամէն ինչից հետո ժողովուրդը ընդունեց, որ կա խնդիր, վռնդեց այս իշխանությանը եւ նոր ճանապարհ հարթեց պայծառ ապագայի համար։ Սա պէտք է մենք բերենք։ Մեր նպատակը պարզապէս իշխանափոխություն չի։ Մեր նպատակը որակյալ հայկական պետականություն ստեղծումն է։ Եւ մենք դա անելու ենք։ Պետություն, որը ընդունակ է պաշտպանել իր քաղաքացիներին, որը հարգում է իր դաշնակիցներին, որին հարգում են հարեւանները եւ որը հնարավորություն է ստեղծում եւ ապագա է ստեղծում իր երեխաների համար, իր զաւակների համար։ Համաձայն եք։ Մենք այս ամբիոնում այն թիմն ենք, որը կարող է դա անել։ Ես վստահ եմ եւ իմ ուժերի մեջ, մեր թիմի փորձառության մեջ, եւ վստահ եմ, որ այս ամենը մենք շրջելու ենք եւ պարզերես ենք լինելու ձեր առջեւ։ Ուրեմն ձեր ձայնը հունիսի 7-ին, համար 17-ին։